Քասախի միջինով տում ենք, այս փոքր մատուրը Սուրբ Աստվածածին մատուրն է, հրանից մի 500-600 մետր դեպի վեր, դեպի հյուսիս, գտնվում է Աստվածընկալ եկեղեցին, եկանք բարձրացանք վերևից նկարեցինք, հիմա շարունակենք մեր ճանապարհը, ուրեմն այսօր մարտի 18-ն է, բայց տեսնում եք հավարանում դեռևս ձմեռը իր բունի մեջ է, չնայած գարնան շուրջը զգացվում է ճամփեզրելու, հարավայած լանջերի որոշ կարկառներում ու քարաբեկորների վրա, բայց ընդհանուր ժամը 5-ից 6-ից հետո երեկոյան լավ ցուրտ է լինում։ Անցանք Քասախի վրայի կամուրջը, հանգնենք մի պար նկարենք կամուրջի վրայից, կամուրջի վրայից։ Իշտում ես գնաս նկարես։ Մի հետ նկարեմ դե։
He? Ինչ ա։ Չոր ես կսուն դու։ Տակ ջրի ա, բանի ա, տակ ա, քան եկում զվանում եմ ողոզում, չէ։ Ջան է ջանն էլ ա սիրում։ Եթե ձերքդ չի սարի նկարի։ Կապարի չեմ։ Դինչ ես ձայնդ կսեք գլուխը։ Սիրուն էր, չէ։ Ուշտի սիրուն։ Լավն էր, հրաշալի էր։ Գործարկեն գնացինք առաջ։ Քուցետ կրի մի նման չի սարը։ Դե իմը միսյու արունից չի։ Չէ, Լեզ մատս բրնիտ ես ինչ է։ Հա? Սարնա։ Մի ժամը պահել եմ բանի տակ։ Բայց սարնա ես մատս։ Որտեղ չկուտներ ամենաշուտն է սարը։ Տարվա ամեն մի եղանակ իր հմայք ունին։ Սրտին տակ սուր ժմբել է, շատ լավ է, արվին անմիջապես տականում։ Տակ գինի, իշում է։ Հա, վայ, որ տակ գինի լինի, կարմիր, եռացրած գինի տակ։ Ոյետ ինչ աղով է։ Ձմրանը հոյակապ է։ Փորձեք ժողովուրդ ջան, կարմիր գինին եռացրեք, այսինքն տակացրեք 70-ից 80 անշան, պետ չի երալուց իր մեջի բանը, սպիրտային մասը դուրս է գալիս, չէ, բարձած, ինչ է 70 անշան, 70-ից 80, նայած, ով ինչ, այնպես որ խմես տակ լինի, հաճելի տակ, ոչ թե գոլ, այդ ջերմաշճանում փորձեք դառը գինի խմել, հրաշալի համուն է։ Նայեք ինչ լավ է։ Բայց կարելի էր դեռ նկարվել գիտես։ Չենք որոշում ուր ենք գնում, նորմալ չենք գնում։
atlatsın. Ես ճանապարհի աջ հատվածը նստել։ Այնս գեղեցիկ է նստվածքային ապարներով։ Այ taksiyle gideriz. Ինչ կա, գյուղում ինչ կա, դուրս են գալի։ Սատկած կենթանիներ են կամ վայրի կենթանիների մնացորդները որտեղ վիշապիչների։ Ay, benzin eskinin giderçe. Երևան Վանաձոր մայրում